Ես Արթուր Գոմկցյանն եմ, Օքսիջեն հիմնադրամից ներկայացնում եմ Հայաստանի գյուղատնտեսական դաշինքը եւ իհարկե սա տնտեսական հարցերով մշտական հանձնաժողովն է, կա ազգային ժողովն նաեւ պրոֆիլային հանձնաժողով, բայց ամեն դեպքում կարծում եմ համաձայնվեք, որ գյուղատնտեսությունը դա այն մի ճյուղն է, որը կարող է եւ պետք է մի մեծ դեր ունենա մեր տնտեսության զարգացման գործում, ու այս պահին առավել եւս իրոք պետք է, չգիտեմ, անիրական զարգացումներ կարողանանք ապահովել եւ կրկնելով գործընկերներս, այո, կխնդրեմ հնարավորինս շատ պարբերական հանդիպումներ ու քննարկումներ ունենանք եւ ավելի առարկայական, ավելի կոնկրետ խնդիրների շուրջ, կոնկրետ գյուղատնտեսության ոլորտում կամ բազմաթիվ խնդիրներ, որոնք հնարավոր է լուծել ու տեսնել արդյունքներ, մինչեւ որոշ կատարված ծրագրերը իրականացված ծրագրերը, օրինակ, կարծում եմ պետք է վերանայել, գնահատել, թե ինչ արդյունք տվեցին, որտեղ մենք մեր առաջին sense գնահատական ու պատկերը, որ էական փոփոխություն այդքան էլ չբերեցին, այսինքն ինչ-որ մասշտաբային համակարգային լուծումներ ու զարգացումներ չապահովեցին բացառությամբ կոնկրետ դեպքերի, կամ մենք ունեցել ենք նաև ձեր այդ դաշինքով քննարկումներ, այդ թվում նաև նամակագրություն գյուղատնտեսական կոոպերացիայի զարգացման շուրջ, որը կարելի ասել պնդում է, որ արդիական է եւ այսօր գաղտնիք չի, օրենք անգամ մի քանի տարի է գործում է, բայց ոչ մի նպաստավոր պայման գյուղատնտեսական կոոպերատիվների զարգացման չբերեց, խնդիրները թե հարկային դաշտում են, թե կոնկրետ կազմակերպչական ղեկավարման եւ այլ տեսանկյունից, այդ ամենը խնդրում եմ վերադարձնենք օրակարգ, մենք պատրաստ ենք, ինչպես նաև նշեց, այո, առկայա մարդկային փորձառության ռեսուրս, միջազգային ինչ-որ գիտելիքներ, եւ մենք մեր կողմից հաստատում ենք, որ պատրաստակամ ենք ավելի առարկայական մասնակցենք, քննարկենք, գնահատենք գնահատումների արդյունքում, եզրահանգումներ անենք ու լուծումներ գտնենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես հա, իհարկե։ Գիտեք, բացի մեր բիզնեսի տեղական, այլ նաև ներդրումների վերաբերյալ, չնայած չկան առանձնապես, բայց այն մարդիկ, որոնք ներդրողներ, օրինակ ես կոնկրետ դեպք ունեմ, որ 1.5 տարի է այս գերատեսչությունից մյուսն են վազացնում 15 միլիոն դոլարի զարգացման ծրագիրը, ու ոչ մի կերպ չկարողացան։ Որ ոլորտին է վերաբերվում։ Մենք եթե կարող ենք միասին բանը, то есть ես ձեզ կասեմ։ Հա, մոտավոր ոլորտը որ ասեք։ Ինչպես։ Մոտավորապես ո՞ր ոլորտն է, թե։ Ոլորտը, հա, չլսեցի, ինձ բանը, ոլորտը շինարարություն։ Հասարակական։ Ահա, շինարարություն ու կրթության գիտության մշակույթի նախարարություն, գիտեք, մենք այդ իմիտացիաների պետք է հերու կանգնենք, որտեղ բոլորս կարծում եմ ցավում ենք, որտեղ ձև են տալիս, թե աշխատում են, բայց անընդհատ խանգարում։ Հիմա մենք նորից վարչապետին արդեն երկրորդ անգամ փորձում ենք նամակ գրել, ու բոլորս պետք է որպես քաղաքացի ցանկացած նման տես տիպի սաբոտաժ, ես կոչ եմ անում, ձեր ընկերը կլինի, քույրը կլինի, մենք արդեն էլ հետ նահանջի ճանապարհ չունենք։ Շատ լավ, ես ձեզ եկեք ձեր ասածից էլ սկսեմ, էլի։